Pëndre je bidi këtë nas, tu rëzart je bidi patsfi, fëndre je bidi dërvi. Asa ta marçak kësegur, uze, bidi dam, jetë hagarak qëlla, je vasika avelik je gjentani orinak më perem, je rëtham bor je rëtha e qësit të aregani, je por je zhe, kam vetë më uze, budas, pa që por aforin mëra, më gradë ga, dur këse budas më gradë. Më gradë këtë dashë ne, Forca bini bana. Çişta kıday. Ben kamer ben kuzen. Oro dedim gardaça sen gittir gül. Gardaça sen giren yankı. Basma çarçar yankı. İren yana rasya rasyonu. Yevarın yevarın. Yevukak bunu yana yedirdi. Vurbes avoten de kudren. Artyo. Vojeven ne gıcız me. İr abraç yanken. Nektaryosin abraç yanken. Orinaklara bacı. Այս մարդը ինչ էր անում։ Գեծածները ասված ինեն սրբամուսակը չտվա հրաշապործության։ Քանի քանի գիգիններ այս հրաղոտած են և երեխա ունեցան։ Քանի հոգիներ քան սերը բժշկված են։ Ես էլ ադոր մեջը, ադոց մեջը։ Քանիներ դատարաններն ազատված են։ Քանիներ զանազան իմիգրեսիոնի խնդիրներն ազատված են։ Քանիներ տեսած են մահկանացու, որ բժիշկները ասած են այլևս արեք տարեք կունաս մարդուն պիտի մեռնի, բայց այդ կնաղոտներ կատարված են և Աստված կլսե բոլորին աղոտները և երբ որ կխղճա այդ մարդուն, վերջին վարգյանին հրաշ կկատարե, որպեսզի բոլորին բերանը փակե և տիրոջը պարկը շատ։ Մարդ չկա այսօր, սուկ նեկտարը զտաճա Եվ ժամանակ ու վերջ հրաշք չստանար։ Շատեր, շատերում մի երնա է դուժե, շատերում առանց երնա։ Մեր է կանի ուղով, մի տես իրերիս, գհավատաս աստիցո զորության, հավատքով գաղոտես, վստահություն ունենաս աստիցո, մի վախնար։ Ուշ կամ գանուղ աստված կեզի, կու ուզածդ մի դիդա, եթե այդ կուզածը աստուծո գամքին հագարակ չլա, որովհետև ես շատ բաներ բրնամ ուզել։ Ինչ է քան կադը, գուզես որ գսեց ձեր կետ բրնեմ, հիվանտանոց մտանի կեզի, որպես իտեսնես անդեղ ուտը դարեկան էին, ուտ ամսական են, մինչև 50 դարեկան մարդիկ, որ գդարավին որ և դում ոտքի ես, և փոխանակ պարկ տալու աստուծո դում կպողեք ես կոր, ասենք մենք, մենք չենք նաև օրհնությունները, Եվ առավելությունները, որ աստված մեզի ամեն օր գուտա 24 ժամ ընթացքին, այլ միան կփողոքենք այդ բաներուն համար, որ մեր վրա թեթև մազդած է, մեղք ունի և ամոթ է։ Սիրելիներ, երբ որ մենք ուշ կամ գանուղ այս աշխարհեն մեկնինք, և երկինք երտանք, եթե պիտի երտանք երկինք, Անավաշխար մարդը երկինքին դուրին արջևեն անգամ չանցնի։ Ինչ որ աստվածածուն չգսե գրադիկը սեն գորգեստեղ։ Երբ որ երկինք երտանք, երտե երտանք, մեզի չի պիտի հարցեն է աստված, դու կատոլիկ էիր, դու օրթոդոքս էիր, դու մորմոն էիր, դու պողական էիր, մեզի գիտեք ինչ պիտի ասե, Եպրեմ դղաս, Մակրուի, Տորոս, Իսկուի, ինչ պետք չեր ընդեիր, ուշադրություն լրեք, ինչ պետք չեր ընդեիր աշխարի վրա և ըրիր, այսինքն բաներ որ պետք չեր ընդեիր ըրիր, և ադոր գողքի մի դիսե, ինչ բաներ պետք էր ընդեիր, որ չըրիր, աղկադի մտրան պետք է դայր չդվիր, այս մեղքը պետք չեր կործեիր, կործեցիր, գտեսնեք պորտարբերությունները, շատ բարձ է։ Եվ երբ որ գսենք աբաշխարեցեք, մեղքերու թողություն կընտրեցեք, մարդիկ հոգերնում չէ,
Եթե դու նա վերաղ կգտնվիս գոր, այն ադեմ գսես, ինչպես կճարաջսի, ինչ ըրած ենք, որ այս փորձության մեջ եմ դասնի գոր, անսյալը դիշ է։ Աստված իր ժամանակ ունի, որոշ խնդիրներու վրա պետք է աշխատի, օրինակ եթե բժշկություն գուզենք, պետք է որ ցերկը դնենք եւ աշխատի այդ հիվանդության վրա, այդ հիվանդին վրա, որովհետեւ երբ որ մեկը դու հիվանդանա, մի կարծեք որ դուք ադիգամադա պատահի, ոչ, ամեն իրադիրի նոր լորություններ կլսենք, եւ պարտ ինչու համար չես կովեր որ դիրոճը, որ քեզի հազարավոր ավելի օհնություններ դվազ, բայց պետք է մենք ամուր մնանք մեր հավատքին վրա, մեր աստուծին վրա, եւ միլիոններով օրինակներ կան, որ այսօր ինչեր կատարված է աղոթքին հետևանքով, գպավե որ դու եւ ես հավատքով աղոթենք, ոչ թե շրտուկներով, հավատքով սրտած աղոթենք եւ հրաշքը դեղի գտնա։ Չափ արդիկ կսեն, գիտես եւ բրեմ եղբայր գաղոտեն որ բայց հրաշք ու եղած չէ, որովհետեւ դու հավատքով չես աղոթել որ։ Այսքան հրաշքներ որ կատարված են, հետևանքն է հավատքի